Սիրելի հայրենակիցներ, ընդամենը 1-2 ժամում մենք այսքանով արդեն հավաքվել ենք, պատկերացրեք, թիկի մեջ։ Անգամ Սամվել Կարապետյանի անունը նրանց մեջ ահ ու սարսափ է առաջացնում։ Կարապետյանի անունը նրանց մեջ ահ ու սարսափ է առաջացնում։ Դուք պատկերացրեք, բանտարկում են, կալանավորում են, անունը հանում են, նկարը հանում են։ Ես ուզում եմ մի հատ հարց տամ եվրոպական արժեքներից խոսացողներին, հապճեպ փոխելու հնարավորություն սրընթաց աճում է և փոփոխություն է բերելու Հայաստանում, քանի որ 2 ամսից Հայաստանը լինելու է ուժեղ, քանի որ հայ ժողովուրդը փոփոխություններ են ուզում, հայ ժողովուրդը հոգնել է այս ամենից։ Իմիջիայլոց այդ իրանց պատգամավորներից մեկը այն կիսաբաց լուսամուտներում որ աշխատել էր, ինչ էր Հասմիկ Հակոբյան։ Հասմիկ Հակոբյանը այն անգամ ասեց, ասում է, մենք կարգել ենք Սամվել անունով բոլոր մարդկանց մասնակցել ընտրություններին։ Հիմա ոնց որ թե տենց ա լինելու։ Առաջարկում եմ այսօրվա օրենքի մեջ նաև փոխել Ռաֆու Սամվելի անունը, օրենքով ընդունեն, որ այսուհետ Ռաֆու Սամվելը լինելու է Ռաֆու Նիկոլ։ Հաղթանակ! Հաղթանակ! Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։